Ik schat is gewoon een smashot. Dus met dat trailer wil ik gewoon haar is daar naar loon. Hier kun je gewarsa weer aan het wat ze. Met een keer kussen met dat alleen voor de parsa weer aan het hebben met gewoon het spatsen. Քրիստոսի պայծառակերպության տոնին հաջորդում է մեռելոցը, ննջեցյալների հիշատակի օրը։ Եռաբլուր զինվորական պանթեոնում հանուն հայրենիքի նահատակված հայորդիների հարազատներն ու ընկերները ծաղիկներ էին խոնարում հերոսների շիրիմներին և խնկարկում նրանց անմահ հիշատակի համար։ Փոքրիկ Խաչատուրը շատ լավ հիշում էր, որ մորեղբայրը, Արմանը, ցանկանում էր խոհարար դառնալ։ Մեկ ընտանիք, երկու զոհ։ Արմանի հայրը Էդգարը, ով նաև Արցախյան առաջին պատերազմի մասնակից էր, կամավորագրվել եւ մեկնել էր առաջնագից որդուն մոտ լինելու համար։ Փեղ Ղարաբաղյան առաջին պատերազմի թե ապրիլյանի մասնակից էր։ Ինքն էլ սկզբից էլ տրամադրված էր, էլի որ գնար ուզմեր գնար Արմենի մոտ, այն էլ այնպես ստացվեց, որ չկարողացավ գնալ, այնպես առաջի օրերն էր, էլի։ Հոկտեմբերի 3-ին ոնց որ Արմենն է զոհվել, 4-ին հայրը էլի, բայց չի իմացել էլ ինքը իր որդում ահա։ Ինքը Քարբաճարում Արմենը Ջաբրայիլ մեխակավանում են եղել էլի։ Հարևան Շիրմի մոտ տիկին Սոնատ Մտովի դեռ սպասում է որդուն։ Պատերազմը նրանցից խլեց միակ զավակին, Արմանին։ Նրան ընդամենը 1 ամիս էր մնացել տուն վերադառնալու համար։ Հերոսի մայրն անկեղծանում է. Եռաբլուրն իր երկրորդ տունն է դարձել։ Իմ միակ տեղս է, որ գալիս է։ Ես էլ ուրիշ տեղ չունեմ։ Էն բանը ծառայելու համար է։ Եկա որ ծառայեմ։ Անել մի ամիս էր մնացել։ Մի ամիս էր մնացել, որ գարտում, այս էլ պատերազմի։ Եկա հունվարի 10-ին պիտի տուն գարան, թե զորացրվել։ Ամեն ինչ կտա է մենակ, թե մի անգամ ասեն մամ ջան, 3 սերունդ կորան մեր երեխեքը, որին նայեմ ես լուսի պես երեխա է, լուսի պես, որ ասում է բալես խոմ չես վախենում, ասում էր մամ, վախ բար չկա, առաջի օրն ենք վախեցել, էլ վախենալ չկա։ Մեզնից չեն խլել միայն հիշողությունները, վստահեցնում են Եռաբլուրում հանգչող տղաների հարազատները։ Հետ մահում Արտական Խաչ երկրորդ աստիճանի շքանշան ստացած Եսայան Կարենի եղբայրը կարոտով է հիշում իրենց վեճերը։ Ինքը շատ մաքրասեր էր, որ հայ ու իր մազերի մասին շատ էր մտածում, հենց որ ընձրկում էր հենց սրանում, որ ուղի ու ես իր այդ հակրվում էի։ Հայրենիքի համար նահատակված հայորդիների առաջ խոնարվելու համար վաղ առավոտից Եռաբլուր զինվորական պանթեոն են այցելում հարյուրավոր հայրենակիցներ։ Եռաբլուրը լուռ էր, աղմկում էին միայն ծածանվող եռագույնները։ Զարուհի Սահակյան, Հայկ Սուքյասյան, Երկիրն այսօր։